Սատխան համարվում է մեր մունիցիպալիտետի ամենախոշոր ու խիտ բնակեցված գյուղերից մեկը։ Այն նաև գտնվում է շրջկենտրոնից շատ քիչ հեռավորության վրա։ Ամեն տարի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մունիցիպալիտետի տարբեր գյուղերում իրականացվում են վերանորոգման աշխատանքներ։ Այս տարի Սատխայում ասֆալտապատվեց կենտրոնական փողոցը, որը մեծ նշանակություն ու կարևորություն ունի ողջ գյուղի համար։ Այս ճամփան, այս մեր ճամփան, ասեմորա ցենտրալնի ճամփանը սաղ գերզմնոց է ստեղը, անընդհատ ժողովուրդը երթուկալը շատ է, ճանապարհը սապսեմ վատ էր։ Հիմի պարկտանքաստու հերվանուց է սկսեցին են էլը ճշնած, գյուղինա, շարջանինա, սաղ էստիս գերտանը կուկան, անընդհատ բոլոր սանի հանգուսյալ ունենք, անպայման ամեն ինչում գերտանք, էստեղ մանգալոր ասեղսակելու դերշակ ավտոները կուկան գորակայն ենք, աբրին կազմակերպորները, շինողները, եվ որ այսեք ինքերավ, որ անպայման ադի ճամփան շինստվիտի։ Եվ էր, մեր գյուղապետը շատ տապից է, համալադեց երիտասարդ տաղա է, շատ հոյակապ կաշխատ է։ Վեր ամեն ինչ գյուղին համար կին է, այդիկ լավ ալի։ Մունիցիպալիտետի համարյա բոլոր գյուղերում կան քանդված ու անանցանելի ճանապարհներ։ Սատխան էլ բացառություն չէ։ Տարեց տարի կառուցվում ու վերանորոգվում է ինչպես քաղաքի, այնպես էլ գյուղերի գյուղամիջյան ճանապարհները։ Իսկ երբ և ինչ հերթականությամբ կընթանան վերոնշյալ աշխատանքները, մեր լրատվականը կլինի հետևողական։